Իմայը դպարձվում է որ բոլորը 5+2 բանածևով հողերը հանձնելու կողմնակից էին։ Այդ կողմնակից էինք։ 2016-ին հանձնեինք, 2017-ին հանձնեինք։ Կանխեիք ապատերազմը, լուծեիք հարցը։ Մանավանդ ապրիլյանից հետո գիտեիք ինչը ինչոց։ է. Ո՞մաս թվում է, թե 5 գումարած 2 ադրբեջանը հալածյուղի տեղ ընդունելու էր։ Դա դեռ նախնական առաջարկ էր, դա դեռ պետք է քննարկվեր, գրվեր, համաձայնեցվեր, ստորագրվեր։ Արդեն հանրահետ մեթոդով, որ պահին Հայաստանը համաձայն վեր ի՞նչոր մի տարբերակի, ադրբեջանն ավելիներ ուզելու, իլաչին այլ, եւ այլն։ Եվ ես ապշած եմ ուղակի ոմանց վրա, ովքեր իրենց մեծ դիվանագետ համարելով այս պարզ բաները չեն հասկանում գում չեն ուզում հասկանալ մեզ մեղադրում են նրանում որ Թուրքիան մտավ Ղարաբաղի հարցի մեջ կներեք Թուրքիան Ղարաբաղի հարցի մեջ մտել է ֆուտբոլային դիվանագիտության հետևանքով երբ հայկական դիվանագիտության ծախողման արդյունքում հայտարարեց որ հայաստանի հետ հարաբերություններ չի հաստատի քանի դեռ ադրբեջանի տարածքները օկուպացված է Եվ մտա Ղարաբաղի հարցի մեջ։ Սա 10 տարի առաջ է դեր ունեցել։